Երկրորդ նախագահի վերջին ասուլիսից հետո հասկացա, որ ինքը Հայաստանի Հանրապետության ամենաապաքաղաքական նախագահն է եղել։ Այդ մարդը քաղաքականության, այդ մարդը դիրեկտոր է եղել։ Ու ես տենց եմ հասկանում։ Քաղաքականության մեջ եղած մարդը կարա իրան այդքան հակասի, արա նախագահը։ Արա տենց ասեմ ձեզ, դաժե կարա դա անի, չնայած վստահ եմ, դա իր համար էլ ընդունելի չի լինի, բայց այնուամենայնիվ։ Օրինակի համար Արմեն Աշոտյանը կարա ինչ-որ մի բան իրան հակասի, հետո ասեն Աշոտյանը այսիշ բանը, արա բայց երկրի նախագահը կարա իրան այդքան, ասենք երկրորդ նախագահի ասուլիսի մեջ իմ ականջը ծակում էր, անես բաներ մեկը մեկից ավելի, ասենք ասում 2018 թվին, ասում խիչ եղի, ասում են դուրս եկեք, մի մասնակցեք ընտրություններին։ Ասում որ 2018 թվին չմասնակցեցի, ինչ եղավ։ Արա ոնց կարա երկրի նախագահի մասշտաբի մարդը չպատկերացնի, որ ախպեր ջան, ախր այդ օրինակը համադրելիության խնդրեմ ունի։ Լավ 18-ին չմասնա, որ մասնակցեի 18-ին ինչ էիր անելու։ Դու սկի չես կարացել 18-ին ասուլիս անես։ Քո ունեցած բիզնես կենտրոնում ասուլիս չես կարացել անես, ելնելով երկրորդ նախագահ։ Եկել են բան բոսյակները խանգարել են ասուլիսը։